Քրիստոնյաների համար խաչը իհարկե պաշտամունք դարձնելը սխալ է, որովհետև մենք պաշտում ենք ոչ թե խաչին, ոչ թե այդ նյութին, այլ դրա խորհրդին եւ խաչյալին ու հարությալին։ Խաչը պաշտամունք եւ կրապաշտություն դարձնել չի կարելի։ Այդ դա վերաբերում է եւ խաչքարերին, եւ խաչի նշաններին, եւ սեփական խաչը կրելուն, իբրև զարդ կրելուն։ Մենք երբ որ այդ ամենը անում ենք, միշտ պետք է դրա ետևում, այդ առարկայի ետևում, այդ իրողության ետևում տեսնենք կենթանի Աստուն, կենթանի Քրիստոսին։ Երբ որ դա չենք տեսնում, իհարկե խաչը մեզ համար դառնում է կուրք եւ կրապաշտություն։ Եվ մենք պետք է երկրպագենք ոչ թե խաչի այդ առարկային, այլ խաչյալին եւ հարությալին։ Այսինքն յուրաքանչյուր խաչի նշանի ետևում, յուրաքանչյուր խաչքարի ետևում մենք պետք է տեսնենք Աստծո զորությունը։